տվողներին մենք այսօր հավաքվել ենք հետք մեդիա գործարանում ինչ նայել եւ ինչ դիտել ասացին ին բարերը ինչ կարդալ եւ ինչ դիտել հարցի պատասխանները ստանալու դրանից շատ լավ գլուխանող կինոգետ եւ թարգմանիչ Զավեն Բայաջանի հետ մեզ օնլայն հետեւողներին խորհուրդ կտամ մաքսիմալ շատ հարցեր հավաքել ու կոմենտների տեսքով գրել մեկ ընթացքում կընթերցենք ու փորձենք ձեր հարցերին պատասխաններ տալ ինչպես նաեւ երկու բառով պատմում հետք մեդիա գործարանի մասին ինչի համար է իր առաքելությունը ինչ իրա նպատակաուղված ու արդեն մենք անցնենք մեր հիմնական թեմային Հետ մեդիա գործանը ստեղծվել է, որպեսզի հավաքի բոլոր ենտուզիաստ երիտասարդներին, ովքեր ուզում են մեդիա ոլորտում որևէ բան փոխել ու շատ կարճ ժամանակահատվածում մեկ տարվա ընթացքում պրակտիկ ստանալ անհրաժեշտ բոլոր գիտելիքները, հետաքննական լրագրության, վիզուալ կոնտենտ գեներացնելու հետ կապված ու բոլոր մեզ հետևողները, ովքեր մտածում են, որ իրենք էլ կարող են գամ մասնակցել, կարող են ուշադիր լինել, որովհետև սեպտեմբերից մի փոքր ուշ, բայց կմեկնարկի նոր ընդունելություն ու կարող են ավելի ակտիվ հայտեր ներկայացնել, հետագայում նաև կարծիքներ հավաքագրել ստեղ սովորած ուսանողներից, իմանալ թե ինչին առաջնահերթություններ տան, ինչն է ստեղ ավելի կարևոր ու հետաքրքիր իրենց համար։ Իսկ հիմա արդեն մենք վերադառնում ենք մեր թեմային ու պարոն Բայաջան, սկսենք այն նախաբանից, թե առհասարակ ինչ կարդալ եւ ինչ նայել, շատ ցած մեծ հարց։ Ես հա մի երկու խոսք ասեմ ուղղակի լսարանի տակացնելու համար, էլի որ գուցե հարցեր առաջանան, բայց ես իրականում այդպես համապատրաստից պիտի ասեմ, որովհետեւ սատանը նախապատրաստած, ինչ որ նախաբան չի, էլի։ Ես ընդհանրապես կուզեի ասել, որ բայց նաև չեմ ուզում այդպես հանրահայտ մտքեր շարադրեմ, ուզում եմ ասել, որ մեր ժամանակներում ունթերցանության դերը շատերի համար շատ պակասել է, դա դարձել է ինչ-որ կյանքի ամենաերկրորդական բաներից մեկը, որովհետև մենք շատ զբաղված ժամանակներում ենք ապրում, բոլորը մասնագիտանում են, աշխատում են, սովորում են, կրթվում են, զավակներ են ունենում եւ այլն եւ այլն, այն ամենը ինչ-որ կյանքի ընթացքում մարդուն վիճակում է անել եւ կարդալուն հերթը կարծես թե չի հասնում, քանի որ այստեղ հավաքված է հիմնականում շատ երիտասարդ լսարան, կուզեի ասել, որ ընթերցանությունը շատ գիտակցված ակտ է ընդհանրապես եւ պետք է ինչքան հնարավոր է դրա անհրաժեշտության մասին շուտ գիտակցել, բայց ես գիտեմ, որ մարդիկ տարբեր են լինում եւ միշտ չի, որ իրենց կողքը կան խորհրդատուներ, որոնք կարող են իրենց խորհուրդներով օգնել, ինչ որ հղումներ անել, ճանապարհ ցույց տալ, ուղություն ցույց տալ եւ այլն, եւ շատ հաճախ մարդ հայտնվում է ինչ-որ լաբիրինթոսում, որտեղ ինքը պիտի կողմնորոշվի, ինքը կարողանա հասկանա, ինչի այրան հետաքրում, ինչ պիտի կարդալ կամ չկարդալ եւ այլն, կոնկրետ մենք կարդալ չկարդալու այդ դիլեմայի մասն ենք հիմնականում խոսում, եւ երբեմն շատ դժվար է լինում մարդը ահավոր քանակի ավելորդ բաներ է կարդում, ինչեւ որ հասկանում է, թե իրականում ինչ պիտի կարդալ եւ ահռելի ժամանակ է կորչում, դրա համար ինչքան մարդու գիտակցությանը շուտ հասնի այդ կարդալու անհրաժեշտության եւ ճիշտ գրականություն կարդալու անհրաժեշտության այդ հրատապությունը, այնքան կարծում եմ, որ կյանքի թանկ ժամանակը ավելի քիչ կգործի, իսկ ես համոզված եմ, միշտ էլ այդ կարծիքին եմ եղել, որ եթե կյանքը, մարդ կյանքում ինչ-որ մի իսկապես թանկարժեք բան ունի, դա բացառապես ժամանակն է, ուրիշ ոչ մի բան։ Ինձ օրինակ շատ քիչ օգնություն եմ ես ստացել, բայց ինչ-որ ինտուիտիվ եղանակով միշտ ընտրել եմ ինչ-որ ճանապարհներ, որոնք կարծես թե ինձ չեն տարել փակուղիներ, կամ ասենք ահռելի քանակի մակուլատուրա չեմ կարդացի, ինչպես իմ ընկերուհիներից շատ-շատերը, որոնք հետագայում միշտ զարմանում են, թե ես ինչպես եմ կարողացել խուսանավել այդ ամենից, բայց դա գիտակցական չի եղել, պարզապես այդպես է ստացվել, կարող է այդպես ստացվի, կարող է եւ չստացվի, ավելի հաճախ այդպես չի ստացվում, դրա համար ասենք այդ կարդալու միանշանակորեն ասենք ես այն մարդկանց ընդհանրապես չեմ հասկանում, որոնք հարցականի տակ են դնում, թե պետք է կարդալ, թե չկարդալ, որովհետև դա իրականում մենք 21-րդ դարում ենք ապրում, կարող է հասնենք մինչև 25 կամ 30, չգիտեմ,
աստված գիտի որտեղ, բայց այդ կարդալու անհրաժեշտությունը, ինչքան որ նախկինում ա եղել հրատապ, նույնքան էլ հիմա պիտի լինի։ Կարող ա կարդալու ձևերը, եղանակները փոխվեն, միջոցները, բայց բուն այդ ակտը հազիվ թե փոխվի, որովհետև դա գիտելիք ստանալու, ինչ-որ բան իմանալու ամենաուղղակի ճանապարհն է, և եթե մարդը դրանից հրաժարվում է, ինքը դատապարտում է իրան անգիտության, գիտակցում է դա, գիտակցաբար թե անգիտակցաբար, կամա թե ակամա, և այդ անգիտության դատապարտվելու հանգամանքը այնպես չի էլի, որ կորակ գնաց, դա այդ մարդու կյանքի ընթացքում պարբերաբար իրեն հիշեցնում է, չեմ ասում, որի վերջո այդ տեսակ մարդը ես չեմ կարծում, որ կարող է դառնալ լավ մասնագետ, կամ ինչ-որ առաջընթաց ապրի, նույնիսկ կենցաղային կյանքում կարծում եմ հաջողությունների չկարող հասնել, որովհետև ամեն մարդ այդ իմ միտք չի և շատ հայտնի բան է, լույս աշխարհ գալիս, այդպես ասեմ, ոչ թե ինչ-որ բաներով լցոնված, այլ այդ ամենը, ինչ-որ ինքը պիտի ստանա, քաղում է ուրիշներից։ Այսինքն մենք բոլորս, եթե նույնիսկ շատ արտահայտված ինքնություն ունենք, իրականում բոլոր այլ ինքնությունների հանրագումար ենք, մեր ծնողների, ընկերների, շրջապատի, պատահական մարդկանց, չեմ իմանում, այդ ամենը մեզ վրա ազդեցություն ա թողում, և մեր ինքնությունը ձևավորվում ա այլ ինքնությունների հանրագումարից, դա մի ամալգամ ա, մի խառնուրդ ա, որը մենք ինչ-որ անեղությունից չենք բերում մեզ հետ, դա ձեռք ենք բերում ես աշխարհում։ Հիմա դու պատկերացրեք ինչքան կարևոր ա, թե այդ տեղեկությունները, այդ ինֆորմացիան, որ դուք ստանում եք, ինչքան կարևոր ա ձեր ինքնության ձևավորման համար, և մեկ էլ պատկերացրեք, որ եթե մենք կամովին հրաժարվում ենք այդ ինֆորմացիան ստանալու ամենա արդյունավետ եղանակից, որը կարդալն ա, որտեղ ենք մենք հայտնվում և ինչ ենք դատապարտվում։ Դրա համար այդ հարցը կոնկրետ օրինակ ինձ համար երբեք գոյություն չի ունեցել, և ես ընդհակառակ ափսոսում եմ, որ կյանքումս շատ քիչ հիմա գոնե, շատ քիչ ժամանակ ունեմ, ասենք, կարդալուն տրամադրելու, և ստիպված եմ կարդալ այն, ինչ որ պետք ա, բայց շատ հաճախ այն, ինչ որ ես կուզեի կարդալ, և ինձ հետաքրքրում ա, ես դրա համար ժամանակ չեմ գտնում, ու դա շատ ցավալի հանգամանք ա, դա նշանակում ա, որ դուք արդեն այնքան բավականաչափ ազատ չեք, որպեսզի տնօրինեք ձեր ժամանակը, և եթե ուզում եք կարդալ, կարդալ են, ինչ-որ ձեր սիրտն ա ուզում, ոչ թե այն, ինչ-որ գործի բերումով պարտավոր ես կարդալ։ Դա մի բերում ա մի հակասության, որը դժվար ա հաղթարել, և վերջապես ինչի համար, որ ես սկսեցի, այդ միտքը հայտնեմ, որ ինչի ասեցի, որ այստեղ շատ երիտասարդ լսարան ա հավաքվել, ընթերցանության ամենաբուրն ժամանակը այս տարիքն ա, և սրանից էլ առաջ, դպրոցական տարիներից մինչև ուսանողական տարիների վերջը, հավատացեք, եթե տարիները դուք պարապուրտի մատնեք և անցնեն դրանք, հետո դուք կրկնակի, եղակի, քառակի անգամ քիչ ժամանակ եք ունենալու, որպեսզի դրանով զբաղվեք, և դա կարող ա դառնալ ձեր կյանքի մեծ պրոբլեմներից մեկը, հետո ես ամենը ուզում ասել, բայց երկարեց։ Շատ լավ։ Իսկ ինչից սկսել, ոնց հասկանալ, որն այն գրականությունը, որ քեզ կհետաքրքրի, որ կեսի չդառնա ձանձրույթ ու դուղակի վիկոմ քաշված։ Անել, որովհետև այն ժամանակները, որոնց մասին ես խոսեցի, դրանք նախ ինտերնետային ժամանակներ էին և սովետական ժամանակներ էին, իսկ դա ենթադրում ա որոշակի գաղափարախոսական գաղափարներ, սահմանափակումներ, երբ որ ասենք հոգեվերլուծության մասին հնարավոր չի կարդալ Ֆրոյդի աշխատություններից որևէ մեկը, այլ պիտի կարդալ մի այլ գիրք, որտեղ խոսվում ա այդ աշխատության մասին։ Փառք Աստծո, այդ ժամանակները անցել են, հիմա մենք անսահմանափակ հնարավորությունների ժամանակներում ենք ապրում, պետք ա ուղղակի ուշիմ լինել, և ինտերնետը ճիշտ օգտագործել, ասենք ժամանակը չաթերի, ֆեյսբուքի, այդ կարգի սոցիալական ցանցերի և այլ տափած բանուկների վրա վատնելու փոխարեն, դա չեմ ասում, դա էլ երևի անհրաժեշտ շատերին շփում ա և այլն, և այլ, ես այդ ամեն ինչ հասկանում եմ, այնքան օրթոդոքս չեմ դատում այդ ամեն ինչի մասին, բայց պետք ա ժամանակ հատկացնել,
ծանոթանալու, ասենք, եթե ձեզ ինչ-որ բան հետաքրքրում է, հիմա շատ հեշտ է ամեն ինչի մասին տեղեկություններ գտնել, հայթայթել, ասենք, ենթադրենք, ես ուզում եմ հասկանամ, ինչ է այսօրվա ժամանակակից անգլիական գրականությունը կամ չեմ անում մի հատ կորած մոլորած երկրի, դե թեկուզ ոչ էլ կորած մոլորած, ասենք Չինաստանի, որի լեզուն անմաչելի է, ինձ ասենք կամ ինձ նման մարդկանց, շատ շատերին էլի, շատ արագ նույնիսկ ասենք մի քանի ժամվա օրվա ընթացքում հնարավոր է բազմաթիվ տեղեկություններ հավաքել և եթե նույնիսկ ասենք տարբեր ճանապարհներ կան, ասենք ես վերցնում եմ ամենա պրիմիտիվ եղանակը և ամենա պարզունակ, ասենք ես չեմ կարողանում տարբերակել մեջ ուտերից որը կարդամ, որը չէ, այդ դեպքում ո՞նց եմ վարվում, ես կարդում եմ ամեն ինչ. Երբ որ ես կարդում եմ ամեն ինչ, մի որոշակի ժամանակ հետո դա զգացված է ձեր մտավոր ընդունակություններից և էրուդիցիայի պաշարից էլ, ինչքանով եք դուք պատրաստ ընկալելու այդ ինֆորմացիան, դուք արդեն կսկսեք տարբերակել, կսկսեք իրարից անջատել, ասենք էս որն էր անլուրջ, որն ալուրջ, որն էր ավելի բամակարդակով գրված, որն էր ավելի անմակարդակ և արդեն հետագա ընթացքը որոնումների կլինի արդեն ավելի որակյալ, դուք արդեն կկարողանաք տարբերակել լավն ու վատը, այսպես ասած, հայ սիրած բաննա, դիլեման, լավնա թե վատնա. Իսկ որոնք են դեռահասների համար պարտադիր գրականության ցանկի գրքերը, որից սկսել ու… Որ Հայաստան վիճակ շատ ամխիթար է այդ առումով, որովհետև դպրոցներում սարսափելի վատ ծրագրեր են և երեխեքը սովորում են լիքը ծանոթանում են, սովորում են, անգիր են անում, չգիտեմ ինչ, լիքը բաներ, որոնք ընդհանրապես շատ վատն են և իրանց ճաշակը փչացում են ոչ թե հակառակը, նախ պետք է կարծիքով դպրոցական ծրագրերը շատ կարգին մասնագետներ կազմեն և պետք է այդ հնացած սովետական կամ ազգայնական այսօր շատ մոդայիկ այդ գաղափարախոսությունը պետք է թոթափել և պետք է ընտրել իսկապես գեղարվեստական արժանիքներ կամ արժեք ունեցող գործեր, անկախ թե դրանք ինչ հեղինակների են, որովհետև կարող է մի բանաստեղծություն, ասենք Շուշանիկ Ուրղինյանը շատ ավելի լավ գրասենի, քան Վահան Տերյանը, եթե դա բանը ինչ-որ բանը, բրենդը ասենք Վահան Տերյան, դենց անում կամ Չարենց, ու ասեմ դրակողքը մի հատ երկրորդական բանաստեղծ, ուրեմ հաստատ էդ երկրորդական բանաստեղծը բոլոր առումներով տանուլ է տալի Վահան Տերյանին կամ Չարենցին, չէ, այդպես չի, որտեղ երկրորդական բանաստեղծների մեջ էլ կան բազմաթիվ մարդիկ, որոնք տարբեր հանգամանքների բերումով չեն կարողացել բացահայտել իրանց ամբողջ տաղանդը և ընդհանրապես գրականության պատմությունը, որը մենք սովորում ենք և մեր ժառանգվումը, դա շատ պայմանական է, ստեղծված է ինչպես կինոր մեպս էլ գրականության մեջ կամ ցանկացած արվեստի մեջ, ինչ-որ մեյնստրիմ ուղղություն, որտեղ ասենք ամենահայտնի դեմքերն են, բայց այդ ամենահայտնի դեմքերի կողքը կան մարդիկ, որոնք եթե չլինեն, գուցե այդ հայտնիները չհայտնվեին, օրինակ ասենք եթե Ջոյսից առաջ հեղինակներ չլինեին, Ջոյսի Ուլիսեսը հազիվ թե լիներ, որտեղ Ջոյսը որևէ նոր բան չի հայտնագործել, ինքը մոդեռնիստական բոլոր հնարքները կարողացել այնի բերել, համատեղել մի գրքի մեջ, որը էնցիկլոպեդիկ արժեք է ստացել, բայց իրականում բազմաթիվ թեկուս հենց իռլանդացի Ջոյսի հայրենակից հեղինակներ կան, որոնց մասին մենք ոչինչ չգիտենք և որոնց անունները պատմության մեջ չեն էլ մնացել, իրանք լուսանցքում են մնացել, բայց այդ մարդիկ պակաս տաղանդավոր չեն, ուղղակի այդպես է ստացվել, ուզում եմ ասել, դուք պետք է միշտ նկատի ունենաք, որ որևէ բանի պատմություն, դա միշտ ինչ-որ մարդկանց կողմից ընտրված դեպքերի, իրողությունների շարանա և եթե դուք լինեիք այդ մարդկանց տեղը, գուցե այդ շարանը բոլորովին այլ բնույթ ունենար, դրա համար ինչ-որ ձեզ ժառանգվում է, ինչ-որ ձեզ մատուցվում է, պետք է շատ քննադատաբար ընդունել դա, էլի ոչ թե որ դա այդենց ավետարանական ճշմարտություններ են, որ հայ գրականության մեջ, չգիտեմ, մինչև օրս Չարենց Գերագույն Գագաթա և վերջ բան, էլ դրանց հետո աշխարհ չկա բան, այդ ամեն ինչը փակուղային տեղեր են տանում և մենք միշտ պետք է հիշենք, որ
եթե 10 գրողի ճանաչում ենք, հարյուրավոր, հազարավոր գրողների չենք ճանաչում։ Իսկ այդ մեծ քանակի մեջ հավանականությունը շատ ավելի մեծ է, որ կան բազմաթիվ տաղանդավոր մարդիկ, որոնց մասին մենք ընդհանրապես չգիտենք։ Դա վերաբերում է և Արցակ ստեղծագործություններին, Արցակին որպես գրականության տեսակի և դրամատուրգիայի և պոեզիայի մասին եմ ես խոսում, ուզում եմ ասել, և միջայլոտ մի քիչ առաջ որ խոսում էի Էկոյի և Կարիերի զրույցների գրքում, դրա մասին էլ հիշատակություն կա, նրանք հիշատակում են բազմաթիվ գրողների, հատկապես եթե չեմ սխալվում, բանաստեղծների, որոնց մասին մենք հիմա ոչինչ չգիտենք։ Կարո՞ղ գրքի անունը ևս մեկ անգամ տալ օնլայն հետևողների համար։ Գիրքը հեղինակներ Ումբերտո Էկո, Ժան-Կլոդ Կարիեր, զրույցների գիրքը կոչվում է «Հույս չունենալ, թե կազատվեք գրքերից»։ Հայերեն թարգմանված է, շատ լավ է թարգմանված, կարող եմ երաշխավորել, որտեղ խմբագիր է ես ներել, տարբեր գլուխների բաժանված գիրքը, և ես կարծում եմ, որ գրքերով, գրականությամբ, արվեստով, մշակույթով, մշակութաբանությամբ, արվեստի ցանկացած ուղղությամբ հետաքրքրվող մարդու համար առաջին անհրաժեշտության գրքերից մեկն է։ Հա, ես մի քիչ հեռացա, հիմա ինչպես անել, որ ասենք հատանի մարդը, կարդա այն, ինչ որ պետք է կարդա։ Դե նախ և առաջ դրա համար ընտանեկան դպրոցական պայմաններից բացի ընտանեկան պայմաններ են պետ, որտեղ երեխաները գիտեք հակված են ընդօրինակելու, և եթե տանը գրքեր չկան, ծնողները գիրք չեն բացում, բան այդ տանը կարող է առում դեռքին ծնվի, բայց 99 դեպքում 100-ից կծնվի մեկը, որը նույնքան անտարբեր է գրքերի նկատմամբ, ինչպես որ իր ծնողները, բայց եթե ասենք այդ երեխան մանկուց ինչ-որ չափով առնչվում է գիր գրականության և տեսնում է իր ածնողին կարդալիս կամ գոնե գրքի նկատմամբ ինչ-որ հարգալից վերաբերվում կամ չգիտեմ ինչ, գուցե իր մեջ էլ հետաքրքրություն առաջանա, բայց ես կարծում եմ, որ գիտակից ծնողները անկախ են հանգամանքից, թե իրանք ինչպես են վերաբերվում կարդալուն, թեև դա եթե վատ է վերաբերում, բնականաբար այդ սերը չի սերմանի, բայց եթե որոշել են երեխաներ ունենալ և եթե այդ երեխաները պետք է գիտակից մարդիկ լինեն, ուրեմն պիտի հատուկ աշխատանք տարվի, որ այդ երեխաները կարդան։ Իսկ եթե բացի միջավայրից կա կոնկրետ գրականություն, որը սկսելով ընթերցել, դու հաստատ կտարվես ու կփորձես գտնել այլ գրքեր ու շարունակել ընթերցելության պրոցեսը։ Դրանք չեն կարծում, որ այդտեղ պետք է ինչ-որ նորահայտ, այդպես նորամուծություններ անել, փոքրերը պետք է մանկական գրականությունից սկսեն, լավագույն գրականությունը դրանք հեքիաթներն են, իմ եղբոր Թորնուհին 3 տարեկան է, կարդալ չգիտի, բայց ամենով ստիպում է, որ իր համար կարդալ, որովհետև դեռ երևի 6 ամսականից ինքը արդեն գրքեր ուներ, որովհետև հիմա շատ գրքեր կան, որոնք չեն թրջվում, շարժվում են, խոսում են, ձայներ են արձակում, այսինքն այսօրվա աշխարհը գիրք հասկացողությունը այնքան մոդիֆիկացրել է և հարմարեցրել է, ադապտացրել է մեր կյանքի բոլոր պայմաններին, որ միայն ցանկությունն է պետք։ Հիմա այդ երեխան արդեն հասկանում է ինչ է գիրքը, նոր գրքերի համար ուրախանում է, թե ինքը հազիվ է խոսում և բնականաբար կարդալ չգիտի։ Հիմա Թումանյանի հեքիաթներն է կարդում շատ մեծ հաճույքով, անընդհատ ստիպում է այդ ամեն օր այդ հեքիաթները, որ իր համար ընթերցեն։ Ես էլ եմ այդ երեխայի համար ինչ-ինչ գրքեր գնում, եթե հարմար բաներ են պատահում, ասենք 3 խոզուկները, Կարմիր գլխարկը, բան, այն ինչ-որ բոլորս դրանց վրա մեծացել ենք։ Իսկ անցնելով ձեռահասներին, ըստ էության կարևոր չի ինչից սկսենք, կարևորը կարդալուց սկսենք, որովհետև կարելի է թերթ կարդալուց էլ սկսել և գնալ դեպի գրականություն, էլի։ Ձեռահասների գործը դեռ ավելի հեշտ է, որովհետև կա հարկածային գրականություն։ Կարո՞ղ անուններ տալ, որովհետև խորհուրդներ հենց ձեր կողմից, այսինքն հասկանալով, որ ամեն ինչը բավականին սուբյեկտիվ է ու յուրաքանչյուր մարդու համար անհատական է, բայց գրականություն, որը հաստատ կօգնի տարվելու ընթերցանությամբ։ Հա, այսինքն կոնկրետ գրքեր։ Այո, կոնկրետ գրքեր։ Հա, օրինակ ասենք 15-ամյա նավապետը, ասենք Ժյուլ Վերնի գրքերը, կամ օրինակ ասենք Ալեքսանդր Դյումայի վեպերը, ավելի շատ արկածային բնույթի բաներ, քանի որ բացում եմ, որ այդ շրջանում, քանի որ
դեռ աշխարհը հայտնագործելու ընթացքում է եւ օրեցօր ինչ որ նոր բաներ է հայտնաբերում, այն բոլոր գրքերը կամ այն տիպի գրականությունը, որը նկարագրում է ինչ որ էկզոտիկ աշխարհներ, նորահայտ ինչ որ բաներ, դրանք ասեմ կարող են առաջնահերթ իրեն հետաքրքրել, բայց պիտի ասեմ, որ ժամանակները փոխվել են եւ այսօրվա աշխարհում դեռահասների հետաքրքրությունները շատ տարբեր են, ինտերնետային խաղեր, ֆանտաստիկա, ավելի շատ ասենք երևակայության ոլորտը մի տեսակ ավելի ինտենսիվ զարգացնող, ինտենսիվ զարգանում օգտագործում եւ այլն, բայց ինտերնետն էլ հայտնված է կարգի գրականությամբ եւ կան, չգիտեմ, ֆենտազի կամ արկածային կամ ֆանտաստիկ ժանրի բազմաթիվ գրքեր, որոնց մասին ես ինքս էլ կարող եմ գաղափար ունենալ, որտեղ ես ինքս այդ տիպի գրականություն այդքան շատ չեմ էլ կարդացել եւ հետաքրքրություն չեմ ունեցել դրա նկատմամբ, բայց հայերեն, անգամ քանի որ հայերեն շատ քիչ թարգմանված բան կա, այդպես աշխարհի մասշտաբով, եթե վերցնենք համաշխարհային գրականության, մենք չգիտեմ, ինչ որ ամենավերջերում միտեղ ինչ որ կարճ են գալիս, որտեղ ահռելի գրականություն կա, որի ինչ որ կատիլներ են հայերեն թարգմանվել, բայց ուզում եմ ասել, նույնիսկ այն տիպի գրականություն, որը կարող է դերահասներին հետաքրքրի, հայերեն հնարավոր է ձեռք բերել, բայց անհետ է ակնկալել, որ դեռահասը ինքը շատ ճիշտ կողմնորոշվի եւ այդ գրականությունը կգտնի, ամեն դեպքում կարծում եմ ծնողների, մեծերի, ուսուցիչների ինչ որ մարդկանց օգնության կարիք կա, դե հիմա ասենք, եթե դուք խորհուրդ եք անձամբ դեռահասին, որ գրքեր, օրինակ 5 գիրք, որ դուք խորհուրդ կտաք դեռահասին կարդալու համար, դեռահաս նկատի ունեք ինչ տարիքի մարդը, 12, 13, 14, հիմա մտածեմ մի րոպե, առաջին հերթին խորհուրդ կտայի կարդալ, եթե իհարկե ուշչի լինի, Լուիս Քերոլի Ալիսի մասին վիպակները, Ալիսը հրաշքների աշխարհում եւ Ալիսը հայլու աշխարից այն կողմ, հայերեն լավ չեմ հիշում ինչպես են թարգմաններ, դրանք շատ կարեւոր գրքեր են եւ նույնիսկ հասուն տարիքում պետք է դրանց էլի անդրադառնալ, անպայման խորհուրդ կտայի կարդալու Դյումայի վեպերը, երեք հրացանակիրները, 20 տարի անցը, 10 տարի անցը, Մարգո Թակուին եւ այլն, ցանկացած գիրք, անպայման Ժյուլ Վերն, որովհետեւ դա գրականությունն է, որը ճիշտ է, դասականի կնիք ունի, բայց այն գրականությունն է, որը կենթանի դասական գրականություն է, ես միշտ դասական գրականությունը բաժանում եմ երկու մասի, մի կենթանի եւ անկենթան, որտեղ բազմաթիվ դասական գրքեր կան կամ դասական հեղինակներ, որոնք շատ մեծ անուն ունեն եւ համարվում որ պարտադիր ընթերցանություն ադապտի կարդալ, բայց այսօրվա մարդու համար անհնար է դա կարդալ, ասենք Բալզակի վեպերը շատ ծանր է կարդալ, որտեղ այդ երկար բարակ նկարագրությունները հենց արդեն իսկ այսօրվա մարդու համար ահավոր ձանձրալի են, եւ դա այսօր արդեն դարձել է մի տեսակ ավելի մասնագիտական թեկումով գրականության, մարդը ուզում է գրականության մեջ խորանա, գրականության մասնագետ դառնում, բնականաբար եթե Բալզակից ոչինչ չի կարդացել, այդ անհետ է, այն ինչ կարող եմ ասել, Մարկ Տվեն երևի թե, Թոմ Սոյերի Հեքլբերի Ֆինիարկացները, այլի շատ արդյունավետ կարող է լինի, մնաց մի հեղինակ, ըստ մեր նախնական պայմանավորվածության 5-րդին էլ դժվարանում եմ ասել, օրինակ ես բոլոր դեռահասներին Սելենջեր եմ խորհուրդ տալիս, հա մի քիչ մեծանան նոր կարծես, մի քիչ մեծանան, 15 տարեկանում լավ է թե, հա 15-ից 17 տարեկանում արդեն կարելի ասել ինչ երը ժամանակ պետք է կարդալ անպայման Սերվանտեսի Դոն Կիխոտը, որը ինձ համար դա ամենամեծ գրքերի գիրքն է, եւ եթե որևէ մարդաչի կարդացի, ինձ համար առնվազն տարօրինակ մարդ է, իսկ հետո ժամանակ չի լինի, համ մեծ գիրք կա, համ հետո արդեն հետաքրքրությունները փոխվում են, բան այդ տարիներին ամենակարևոր գրքերից մեկն է, այդ ժամանակ հասել ինչ-որ կարողա կարդալ, որովհետև այդ տարիքի
մարդիկ, իմասնական օրինակով էլ գիտեմ, ավելի շատ ըմբոստ են լինում, ավելի շատ մաքսիմալիստ են լինում, եւ այդ հերոսը կարող է ձայնակցի իրանց մտքերին, բան, բայց նաեւ այն քննիրը կա, որ Սելինջերի գրականությունը նոնկոնֆորմիստական գրականություն է, որը ասում է, որ ըմբոստացի քո կյանքի դեմ ինտ ունի այն ինչ որ քեզ պարտադրվում այդ կանոնները, մեծերի աշխարհը, բան, եւ եթե ասենք դերահասը դա շատ լուրջ անցկալում, ինքը կարող է հայտնվել լուսանցքում եւ շատ ընդդիմադիր կեցած գրավի, եւ դա հետագայում դժվարացնի իր հոգեբանական ադապտացումը հասարակությանը, իր միջավայրին, բան, հենց որ դա երկսայրի սուր է, էլի։ Դրա համար պիտի խորհրդատուներ ունենա ամեն դեպքում ինչ-որ մարդիկ, որոնց հետ կարողանա այդ ամենը քննարկել, որտեղ այդ տարիքում ինչ որ մենք կարդում ենք, շատ խոր ազդեցություն ա թողնում, եւ հետագա ամբողջ կյանքում մնում ա մեր մտավոր ուղեբերի մի շատ կարևոր բաղադրամասը, եւ մենք դա հետեն ուսապարկի նման անդադ քաշ ենք տալիս։ Օրինակ ես ասենք երեմի տենց մոտ 20 տարեկանում կամ 17-18-20 տարեկանում այդ Մորոստան Սիրանուի Բերժրակը կարդացի, այդ գիրքը դարձավ իմ կյանքի ուղեկից, իմ այս ամեն տարի այդ գիրքը կարդում եմ մի անգամ, բայց այդ տիպի գրքերը այդ են կարդում եկել Շեքսպիր, այդ ուղակի կուզերը անդրադառնալ, որտեղ դա շատ կարևոր հանգամանք է, դուք բոլորդ պետք է ձեզ համար գտնել գրքեր, որոնք ձեզ համար կծառայեն որպես էներգետիկ աղբյուրներ, այդ դա շատ կարևոր հանգամանք է եւ շատ օգնում է ապրելու, որտեղ մենք ապրում ենք հիմնականում ուզած թե չուզած կենցաղային բազմաթիվ իրավիճակներում, շատ ստրեսների մեջ, բազմաթիվ անհաջողություններ եւ այլն եւ այլն, եւ մենք կարիք ենք զգում լիցքավորվելու, այլ ոնց որ ձեր հեռախոսներն են լիցքավորվում, հավատացեք, դուք էլ նմանապես լիցքավորվելու կարիք ունեք։ Ես չեմ համարում, որ գրականությունը պետք է այդպես շատ պրակտիկ նշանակություն ունենա, բայց կան գրքեր, որոնք ահռելի էներգետիկ պաշար ունեն, օրինակ Շեքսպիրի գրականությունը, եւ դա կարծիքը չի, դրա մասին կարող այն հանգամանքը, որ արդեն մի քանի դար այդ գրականությունը կենթանի է անթար խաղացումը, ամեն ինչ չի, օրինակ Շեքսպիրի ժամանակակից բազմաթիվ հեղինակներ կան, որոնք կարող է 10 տարին մեկ էլ չեն խաղացվում, բայց Շեքսպիրը խաղացում է ամբողջ աշխարհում ամենայն ինտենսիվությամբ, երևի ամեն ամիս ես իմ քանի հատ ներկայացում աշխարհում Շեքսպիրից ընդանում, դա նշանակում է, որ Շեքսպիրը սպառված չի, որ ինքը էներգետիկ շատ մեծ ռեսուրսներ ունի, երբ որ դուք ասենք այդ գրականությունը կարդում եք, թերթում եք նույնիսկ, այդ դա ձեզ անպայման փոխանցվում է, եթե խոսք լավ թարգմանության մասին, այդ Շեքսպիրի հայերեն թարգմանությունները դե շատ ավանդույթներ ունեն, բան եւ այլն, համարվում են հաջողված, հիմա օրինակ Արամ Թպչյանի նոր թարգմանությունները ամենուրույն սկզբունքներով, բայց այն ինչ որ մեզ թողել են Մասեյանը, Դաշտենցը, Հենրիկ Սևանը եւ այլն, ահռելի էներգետիկ դաշտ ունեն, ես օրինակ այդպես լիցքավորվում եմ ամեն տարի, դա ինձ օգնում է, որպեսի ես ոնց ասեմ, մնամ իրականության ու վերիրականի միջև, ոչ իրականության մեջ թաղվեմ, ոչ վերիրականի տրանսցենդենտալ ինչ-որ ոլորտներում լողամ, այլ դրանց մեջտեղը մի տեղ, որտեղ այդտեղ հարմար է, ոչ շատ վերև ես հանջատվում ես ընդհանրապես իրականությունից, ոչ էլ թաղվում ես իրականության մեջ։ Այդ տիպի գրականությունը ես ինձ համար օրինակ հայտնաբերել եմ այդ գրքերը, եւ ամեն հարմար առիթով դրանք թերթում եմ կամ գիտակցված ձևով կարդում եմ, եւ հավատացեք, որ եթե նույնիսկ 100 անգամ եք կարդացել, 101-րդ անգամ անպայման նոր բան եք հայտնաբերում։ Իսկ հիմա վերադառնալով մեր լսարանին, մենք ինչ խորհուրդ կտակ ընթերցելու համար։ Ընդհանրապես։ Չէ, ընդհանրապես չէ, կարանք խմբավորենք պարտադիր գրականության գրքեր, հա, ըհը։ Մերսի հուշելու համար։ Հետ պատերազմյան շրջանում գուցե խմորելու համար են ամեն ինչի ինչ որ կատարվեց ու փորձելու առաջ շարժվել։ Ես ճիշտ ասած
այդպես չէ հստակեցնի հետպատերազմյան, նախապատերազմյան եւ այլն, որտեղ կարդալը, ինչպես նշեցի, պիտի սիստեմատիկ լինի, դա կապ չունի ժամանակների հետ։ Եվ ես այն մարդկանցից չեմ, որ կարծում եմ, որ եթե որևէ երկրի, որևէ ժողովրդի ինչ-որ ծանր իրադարձություններ են պատահել անձնական մարդու այդ անձնական կյանքում կամ այդ ժողովրդի կյանքում, ուրեմն ինքը պիտի անպայման համապատասխան գրականություն կարդալ, չէ, դա ընդհանրապես կապ չունի։ Եվ դուք կարող եք, ասենք, ձեզ անհրաժեշտ լիցքերը քաղել լրիվ ուրիշ կարգի գրականությունից, այսինքն եթե պատերազմ ա եղել, եթե մարդիկ ծանր ապրումների մեջ են, եթե Facebook-ը ողողված ա թշնամանքի, ատելության, մարդասպանության կոչերով եւ այլն, պետք չի կարդալ այն տեսագրքեր, որոնք կուլտիվացնում են այդ ամեն ինչը կամ համահունչ են այդ ժամանակներին։ Ընդհակառակը պետք ա կարդալ այնպիսի բաներ, որոնք այդ ամենի հետ ուղղակի առնչություն չունեն, կամ ընդհանրապես դա պետք ա անկյունաքարշ չլինի, դա տեսանկյուն չպետք ա լինի։ Այսինքն ես հասկանում եմ, որ ապրել մի երկրում նշանակում ա ինտեգրված լինել այդ երկրի ճակատագրի մեջ, պատմական եւ այլն, բայց ասենք այդ ինտեգրումը չպետք ա չափազանցված բնույթ կրի։ Ես օրինակ համոզված եմ, որ կներեք, որ այդպես եմ ասում, ես բոլորին նորմալ եմ համարում եւ ֆաշիստական ոչ մի գաղափարախոսության ոչ մի նշույլ չկա իմ մեջ, բայց նորմալ մարդու համար առաջին հերթին կարևոր է իր անձնական կյանքը։ Եթե մարդը չափից դուրս տարված ա քաղաքականությամբ, չափից դուրս տարված ա համընդհանուր ճակատագրի շուրջը տվայ տանկներով եւ այլն, այդ մարդը մոլորված ա, որտեղ մարդիկ դրա համար չեն աշխարհ գալիս։ Մարդիկ գալիս են աշխարհ, որպես կառուցեն իրանց անձնական կյանքը, իրանց անցնեն իրանց ճանապարհը, տան են ինչի համար, որ իրանք եկել են, ստանան են ինչի համար, որ իրանք եկել են աշխարհ, որ դա ստանալ, եւ սեփական կյանքը թողած, անձնական կյանքը թողած եւ բազմաթիվ կյանքի պարս ուրախություններ թողած, այտենց գիշեր, ցերեկ ինտեգրված լինել ինչ-որ ցույցերի, մանիֆեստացիաների, ջեմի մանում ինչ-որ քաղաքական իրադարձությունների մեջ, դա ինձ համար անոմալ երևույթ է, որովհետեւ դա ասենք թե այն ուղին չի էլ, որ այդ մարդը պիտի անցնի։ Երևի մտքես չկարողացա շատ հարթ ձևակերպել, հուսով եմ տենց հասկանալի եղավ ամեն դեպքում։ Ես նկատի ունեի, որ չգիտեմ, գուցե սխալվում եմ, բայց այդպիսի բան էի կարդացել, որ օրինակ Չինաստանում ֆենտեզի գրականությունը Խրախուսվում է, ու դրանով նաև ապահովում են զարգացումը ստեղծարարության, չէ, ռոբոտաշինության, օրինակ, եւ այդ արհեստական ինտելեկտի եւ այս ամբողջ ժամանակակից, ես այդ կոնտեքստում էի հարցնում Հայաստանի վերաբերյալ։ Այսինքն, եթե Հայաստանը հիմա այդ վիճակում, Հայաստանի վերաբերյալ ինչ-որ բան կարդալ, նկատի ունեմ, որ այդպես շատ են չէ խոսում, հա։ Ուզած մեկնաբանեմ, եթե… Հա, նկատի ունեմ, պետությունները պատերազմից հետո առաջ գնալու խնդիր ունեն, ու այս դեպքում Չինաստանը իր առաջ դրել խնդիր լինելու ավելի նորարար, զարգացնելու ռոբոտաշինությունը, որպեսզի երեխաները ավելի շատ ինտեգրվեն այդ process-ի մեջ, խորհրդատրվում կարդալ ֆենտեզի գրականություն, որը նպաստում է իրանց երևակայության զարգացմանը։ Ճիշտ հասկացա, այս դեպքում մեր թիրախ ինչ պետք է լինի գրականության առումով։ Դե Չինաստանը սպեցիֆիկ է, որովհետև շատ զարգացած երկիր է եւ ընթերցող երկիր է։ Հայաստանի մասին խոսելիս եկեք ամենից առաջ նկատի ունենանք, որ Հայաստանը աշխարհի ամենաչքարթացող երկրներից մեկն է, եւ դա մի փաստ է, որի հետ անհնար է հաշվի չնստել։ Մեր բնակչության գերակշիռ մասը ամբողջ կյանքը ապրում է եւ երբեք գրախանում չի գնում, երբեք գիրք չի գնում, և բնակչության կամ հայ ժողովրդի շատ փոքր մասն է, որ իրականում հետաքրքրված է գիր գրականությամբ։ Իրականում դա իմ հայտնագործությունը չի, հայտնի բան է, մենք տոկոսային ինչ-որ թվեր, փաստեր, բաներ կան, որոնց ես հիմա այս պահին չեմ տիրապետում, դրա համար չեմ համարձակվի դրա մասին խոսել, բայց փաստ այն է, որ մենք չկարդացող երկիր ենք, և
դրա արձագանքները շատ շատ են, ասենք նույնիսկ կարդացողների շրջանում, օրինակ ասենք Հայաստանում շատ դժվար է, թեկուզ գեղարվեստական գրականության շրջանակներով եթե վերցնենք, շատ դժվար է նոր հեղինակների առաջ մղել, եթե մարդիկ չեն ճանաչում այդ նոր հեղինակներին, այդ գրքերը չեն գնում, դրանցով չեն հետաքրքրվում։ Հայաստանում օրինակ մինչև հիմա համարվում է, որ 20-րդ դարի գրականությունը ժամանակը 20, 30, 40, 50-ականների, այսինքն համարվում է, որ Ֆոլքները, Սարտրը, Կամյուն դա ժամանակակից գրականությունն է։ Okay, դե ավելի վառ։ Դա նշանակում է, որ մենք համ հետ ենք մնացել, համ չենք ուզում ժամանակակից գրականությանը ծանոթանալ։ Այսինքն նույնիսկ կարդացող մարդիկ, քանի որ ես այս վերջի տարիներս հաճախ ալինում եմ այդպես որպես խորհրդատու վաճառող եմ լինում կամ ինչ-որ տոների ժամանակ կամ ինչ-որ առիթներով, նկատել եմ, որ այն գրքերը, այն հեղինակները, որոնք տվյալ մարդուն ընթերցողին, եթե նույնիսկ ինքը բուրըն այդպես ընթերցող է և իսկապես կարդացող է, եթե իրեն ոչինչ չեն ասում, շատ հազվադեպ է, ինչքան ուզում եք պատմեք, բացատրեք, ներկայացրեք, ինքը այդ գրքի նկատմամբ անտարբեր է, կգնա Կավկա կառնի, Կավկան կվերցնի, դուրս կգա, համարելով, որ ինքը կարդում է ժամանակակից գրականություն։ Իրականում մենք ժամանակակից գրականություն շատ քիչ ենք տպում հիմա Հայաստանում։ Իսկ որոնք են լավագույն օրինակները, որոնք պարտադիր են ընթերցանության համար կամ ցանկալի առնվազն ժամանակակից գրականություն, այդ դժվար կլինի ասել։ Երեք գիրք ընդամենը, որտեղ քանի որ ուզում բոլորս այսօր ինչ-որ գրքերի ցանկով ասեմ, որպեսզի պաուզա չտանք, հա, խնդրեմ։ Մի վարկյան բարձրախոսը իմոտա։ Հա, փոխանցես որ խնդրեմ։ Ասենք թեկուզ օրինակ վերցնենք դրամատուրգիա, չէ՞, ձեր հարցինի պատասխան։ Ասենք Բեքետի պիեսները մենք չունենք թարգմանը, պատկերացնենք Աբսուրդի թատրոնը մի քանի հիմնասյուն ունի, Իոնեսկո, Բեքետ, այն մնացածին ասենք Ադամովան թողնենք մի կողմ, և ասենք Բեքետը վեպեր էլ ունի միջալով, արցակ, շատ արցակի մեծ վարպետ է, Նոբելյան մրցանակի լավագիրը, մենք ոչինչ չունենք, բայց Բեքետին էլ արդեն չեն կարող համարել բանել ժամանակակից գրող։ Բայց ուզում եմ ասել, որ եթե նույնիսկ այդպես համեմատաբար բանով վերցնենք, իսկ ընդհանրապես պոեզիայի առումով, դրամատուրգիայի առումով չեն կարող ասել, այնքան հիանալի բանաստեղծներ կամ բան կան, որոնց մասին մենք ոչ գաղափար ունենք, ոչ գիտենք, ոչ տեղյակ ենք, կամ բազմաթիվ գրողներ, որոնք տպվում են աշխարհով մեկ, չգիտեմ, մի մասը բեսսելեր է դառնում, մի մասը մոռացվում է, և այլն, և այլն։ Իրականում այդ ամենը մեզ մոտ մինչև օրս կատարվում է շատ տարերային եղանակով, և թարգմանվում է բազմաթիվ բաներ, որոնք պիտի չկարծես թե այդքան էլ կարևոր չեն, և բազմաթիվ բաներ, որ կարևոր էին, չկան մինչև օրս։ Լավ, դուք ձեր հարցը տվեք։ Ես օրինակ վերջերս երիտասարդ հայ գրողներից մեկի մոտ մի հատ տող կարդացի, իր գրքում ասում է բոլոր մեծ գրողները միշտ գրում են մահվան մասին, ինձ հետաքրքիր է ձեր… Թերած Արբեկյան գրքում կարող է… Չէ, Արամ Ավետիսի… Որտեղ է իր միտքը չի ավելի շատ։ Հա, օքեյ։ Չգիտեմ, միգուցե ցիտել է ինչ-որ տեղից, բայց ինձ այդ միտքը ոչ թե թե ով ունն է, այդ գաղափարը ինձ հետաքրքրեց։ Ասում ես Արբեկյանի միտքն է, դա հայտնի միտք է։ Նու, համենայն դեպս գրում են անպայման մարդան։ Ինձ օրինակ մի բան է հետաքրքիր, գիրքը այնքան լավն է, որ ինքը իր ամբողջությամբ դու դրամատրությունը կլանում ես այդ գրքի, բայց միաժամանակ գրքի դեպրեսիվ ու էգզիստենցիալ այդ ճգնաժամը ամբողջովին վերցնում ես քո վրա, ու զուգահեռ եթե անցկացնենք կան գրքեր, որոնք թեթև են ավելի, նույնիսկ մոտիվացնող են, այսպես ասած կյանքի գրքեր են, բայց այդ գրքերն էլ չես կարող երկար կարդալ, ուզում հասկանամ ոնց կարելի է բալանսը պահել, որովհետև այդ շատ լավ հրաշալի գրքերը իրանք բարձր բաների մասին են, բայց իրանք նաև քեզ կարան ուղղակի քացով խփեն ու գցեն շատ խորը, իրանց այդ դեպրեսիվ դրամատրության խփելուց քաշվել աճ մոտեցման հարց է դա։ Մենք ասենք գիրք կարդում, գեղարվեստական գիրք ինչի համար ենք կարդում կամ ներկայացում ինչի համար ենք նայում, արվեստի հետ ինչի ենք ուզում շփվենք, առաջին հերթին գեղագիտական հաճույքի, որտեղ արվեստը ինչ-որ խաղի նման, գեղագիտական խաղի նման մի բան է, որը
մեզ կարող է ներքաշի, հետաքրքրի, կանվանի և այլն։ Հիմա եթե դուք այդքան թունդ ինտեգրված եք այդ գրքի մեջ, և ինչ այլոց դա կանացին կալմանն ավելի շատ հատուկ, հա, ես բազմից դրա մասին կարդացել եմ, որ կանացին կալման մեխանիզմը անպայման ենթադրում է շատ մեծ ինտեգրվածություն այդ արվեստի գործի մեջ, կոնկրետ հիմա գրականության և նույնականացում անպայման, որովհետև դա այդ ընկալման հայտնի մեխանիզմ է, չէ, որ մարդը իրան նույնականացնում, ասեն գրքի հերոսներից որևէ մեկի հետ, գուցե գլխավոր հերոսը կլինի, գուցե ոչ, ես կարդացել եմ, որ կնոջ հոգեբանությամբ կամ կնոջ ընկալման մեխանիզմին ավելի շատ հատուկ է ավելի այդպես անձնական ընկալումը։ Հիմա ես չգիտեմ, ասեմ, չեմ կարող երաշխավորել դա ինչքանով է ճշմարիտ կամ չէ, բայց քանից այդ միտքը հանդիպել է և գուցե դրա մեջ ինչ-որ չափով ճշմարտություն կա։ Բայց ես օրինակ ասենք գիրք չէ կարդա, այդ դրանից անպայման ինձ անձնական բաներ քավելու համար է։ Չեմ ուզում, բայց ինձ հետաքրքիր է։ Ես դրա մասին էի ասում, դուք պետք է նկատի ունենաք, որ դուք ոնց որ մտել եք խաղի մեջ։ Խաղի կանոնների ենթադրում են, ասենք դուք կարդում եք, ընկալում եք, բան ինչ-որ խաղի որոշակի կանոններ կա։ Պետք է չմոռանալ, որ դուք այդ խաղի մեջ եք։ Եթե դուք ասենք խաղն ու իրականությունը իրար հետ շփոթում եք, այդ արդեն խնդիր է բերում։ Բայց եթե դուք արվեստին վերաբերվում եք որպես խաղի, որպես ասենք էսթետիկական հաճույքի բավականության աղբյուրի, չնայած ասենք օրինակին հույները ունեին կատարսիսի գաղափարը, չէ, որ ողբերգություն նայող հանդիսատեսը անպայման վերջում կատարսիս էր ապրում, այսինքն այդ հերոսների ապրումները բանը փոխանցվում էին իրեն բան և ինքը մակրագործվում էր, այդ իր հողևեն անձնական գրքերի ձերբազատվում էր, հասնում էր ինչ-որ ավելի լուսավոր վիճակի, դա իրան կոչում էին կատարսիս։ Այդ կատարսիսի գաղափարը իրականում կենդանի է և իսկապես գոյություն ունի, որտեղ բազմաթիվ գրքեր կան, որոնք այդ կատարսիսի զգացողությունը բերում են։ Եվ կան գրքեր էլ, որոնք ասենք հակառակ շատ կարող է ավելի նեգատիվ ֆոն ունենան և իրանց ազդեցությունը բնականաբար նեգատիվ լինի։ Ուղղակի դուք պետք է հոգեբանորեն ինչ-ինչ մեխանիզմների միջոցով պաշտպանված լինենք, այսինքն այդ գրքի բովանդակության առաջ շատ խոցելի և անպաշտպան չպետք է լինեք։ Իսկ թե այդ մեխանիզմները դուք ոնց պետք է մշակեք, ձեր կյանքի ընթացքում աստիճանաբար մշակվում է։ Բնականաբար երիտասարդ մարդը ամեն ինչ ավելի անմիջական և ավելի ուղղակիորեն է ընկալում, քան արդեն տարիքային ինչ-որ փորձ ունեցող ավելի հասուն մարդը, որ ինչ-որ ճանապարհ է անցել և որը ասենք ամեն ինչ չի ընկալում որպես աղետ, որպես կյանքի ավարտ կամ ինչ-որ մթագնում կամ չգիտեմ այտենց մի ինչ-որ նեգատիվ բան։ Բայց ես կարծում եմ, որ այդ բան մի բան էլ ասեմ ու վերջ, ոչինչ դուք վատ ապրումներ ունեցեք, այդ բոլորը մարդու համար է։ Ասենք որտեղից այդ ցանկությունը, որ մարդը անպայման ուզում է ստրեսներից, վատ ապրումներից, բան ամեն ինչից պաշտպանվի։ Ինչի՞, ապրեք այդ ամեն ինչը, զգացեք, այդ մարդկային է, այդ ամեն ինչը մեզ հատուկ է, դա ստեղծված է, որ մենք զգանք, ճանաչենք, կարողանք համեմատել ուրիշ ապրումների, զգացողությունների հետ, ու ասենք այդպես հիվանդագին ընդունել, որ վայ, սա շատ նեգատիվ էր, ինձ գցեց վատ տրամադրության մեջ, ոչինչ, մի երեք օր վատ տրամադրություն ունեցեք, դրանից աշխարհը չի փլվի։ Ուզում ասել, այդքան պետք չի տենց գերպաշտպանվածության զգացմով վերաբերվել, որտեղ տենց շատ մարդիկ են հանդիպում, ասում են, վայ, այդ գիրքը, որ ես կարդացի, չգիտեմ ինչ եղա բան, այսինքն ինքը անպայման ուզում է կարդա ինչ-որ լուսավոր, երջանիկ, բերկրալի բաների մասին, բայց դա նույնն է, ոնց որ դուք անթար լույսի մեջ լինեք, բա գիշեր ում համար է, մութ ում համար է, դա էլ է ձեզ համար։ Մենք ունենք ևս մեկ հարց,
Խոսք գնաց գրախանութ գնալու, գիրք գնելու մշակույթի մասին, սենց մի հատ հարց ունեմ, որ գրախանութում շատ հաճախ ինչ-որ տպագրություն, առանձին հրատարակություններ կան, որ գիրքը ավելի շատ ոնց որ բիզնեսի վերածված լինի, այսինքն իրենք սենց ամենալուսավոր ձևով նկարագրված է, որ այս New York Times-ի bestseller-ն է, վայ այս ամբողջ աշխարհի անունը։ Ամբողջ աշխարհի ամբողջ անկյուններում կարդում են, սա կփոխի ձեր կյանքը, ու իրենք են որ իդեալական ներկայացված են վաճառքի ու իդեալական վաճառվում են համել։ Ոնց խուսափել, որ ինչ որտեղ այդ ներկայացումների, այդ ռեկլամների տակ դու աղբ չվերցնես, կոպիտ ասած։ Ուրեմն բոլոր այն գրքերը, որոնք փակ են, ցելոֆանապատ են, չպետք է առնեն։ Եվ գրախանութի տնօրինությունը կամ վաճառողները արգելում են բացել, այդ գրքերի կողքով պետք է անցնել, եթե նիսկ են դա գրած է, որ սա ավետարանից հետո երկրորդ գիրքն է ասում։ Գիրքը պետք է անպայման թերթել կարդալ։ Ես կարդում եմ իհարկե, իմ անձնական օրինակը ասեմ, կարդում եմ այդ անոտացիաները, այդ գովերգությունները, բան, բայց քանի որ դրանք գիրքը վաճառելու նպատակ ունեն, դրանց լուրջ չեմ վերաբերում այդքան։ Իհարկե այդ գովերգական մասի մեջ կան բաներ, որոնք կարևոր են, ասենք եթե այդ գիրքը ստացել է Պուլիցերյան մրցանակ, նշանակում է այդ գիրքը ինչ-որ արժեք ունի հաստատ, որտեղ Պուլիցերյան մրցանակը շատ կարևոր մրցանակ է, կամ եթե այդ մարդը Նոբելյան մրցանակի դափնեք իրա, մի քիչ պետք է պատկերացում ունենաք, ասենք գրական աշխարհում ինչ մրցանակներ կան, ինչն է կարևոր, ինչն է անկարևոր, բայց եթե ասենք գրված է, որ այդ գիրքը, չգիտեմ, մեզ երկրում 3 միլիոն ա վաճառվել, այն երկրում չգիտեմ քանի միլիոն ա վաճառվել, կամ այս երկրում ա բեսելեր դարել, այն երկրում ա բեսելեր դարել, դրանք ինձ համար օրինակ լուրջ փաստարկներ չեն, էլի։ Հետո պետք է անպայման գիրքը թերթել, հավատացեք, եթե այդ գիրքը ձեզ գրավող գիրք լինի, կես էջ կարդալուց հետո դուք կորոշեք, այդ գիրքը պետք է գնել, թե չէ։ Եվ համաձայն եմ, կարող շատ անհաջող կտոր կարդալ, որտեղ գրքերը համաչափ գրված չեն, և գրողն էլ մարդ է, կարող ինչ-որ պատճառներով մի հատված ավելի լավ է, մի հատված ավելի հաջող է կամ անհաջող է, կամ գրքերը շատ սպեցիֆիկ են, օրինակ Քենքիզի թռիչքը Գվավնի վրայով վեպը վերջին 1/3-ում են ինտենսիվ բաներ կատարվում, և ոնց որ այդ շարժանիվը սկսում է կատաղի արագությամբ գնալ, մինչև այդ կարող է մարդը դժվարությամբ դա կարդա։ Մայթե դուք ասենք ընկնեք այդ մասի վրա, դա կարող է ձեզ չհետաքրքրի, բայց եթե ինքը իրական գրական արժեք ա, բան, ինչ-որ մի բան ձեզ հաստատ կհուշի, այդ գիրքը պետք ա գնել, թե չպետք ա գնել, բայց պետք ա ունենալ, ասած ինչ ա, ֆոնային դիտելիքներ, լավ կլինի այդ հեղինակին, այդ պահին եթե դուք չեք կողմնորոշվում, այդ գիրքը չգնել, գնալ տուն, փորձել ֆոնային դիտելիքներ ձեռք բերել, այսինքն ծանոթանալ, ով տենդենցիոզ է, ինքը միտումնավոր է, եթե նույնիսկ ինքը շատ հայտնի գրականագետ է կամ մասնագետ է, միևնույն է, իր առաջնահերթ խնդիրը այն է, որ ինքը պետք է այդ գիրքը պատշաճ լույսի տակ ներկայացնի, որ այդ գիրքը գնվի, բայց եթե դուք կարդաք այդ գրքի մասին գրախոսություն, ինտերնետում գտնեք, որևէ լեզվով, հայերեն, անգլերեն, ռուսերեն, հայերեն դա մի քիչ կասկածելի է, դուք ավելի լավ կկողմնորոշվեք, որովհետև ռեցենզիա գրող մարդը ավելի անկախ կարող է լինի, քան այն մարդը, որը գրել է նախաբան կամ վերջաբան։ Ու այս կոնտեքստում մի բան էլ հարցնեմ, այդ նույն ձև, որ ասացի բեսսելերների հետ կապված, որ ընդհանրապես վաճառքի համար են, համ էլ աշխարհում շատ գրողներ կան, որ իրենք պատվերով են, չէ՞, գրում, չգիտեմ, ինչ-որ հասարակության կոնկրետ խմբին, կոնկրետ մանիպուլացնելու համար, օրինակ։ Դե լուրջ գրող են, չէ՞, եթե միջակ են և պատվեր են կատարում, հա։ Իսկ այդ մանիպուլյացիայից ոնց կարելի է խուսափել գրականության մեջ։ Էլի պետք է ֆոնային գիտելիքներ ունենաք, այն մարդիկ, որոնք գեղարվեստական գրական, խոսքը գեղարվեստական գրականության մասին է, չէ՞, այն մարդիկ, որոնք գեղարվեստական գրականություն են կարդում, բայց չեն հետաքրքրվում այդ
գրականության հեղինակներով, այդ գրքերի մասին արձագանքներով, իմ աչքին շատ առօրինակ են, որովհետև իրանց պետք է ուրեմն ինչ-որ մի բան ուղղակի կլանելու համար, դա նույնն է, ոնց որ ասենք, դեսովածեմ ձվածեղ սարքեմ ուտեմ, ու վերջ, բայց ասենք, թե էլ ինձ հետաքրքիր չի, այդ ձուն որտեղից է, հավն է ածել, թե ինչ բանն է բերել, ժամկետի մեջ է, թե չէ, մի խոսքով, հա, ուզում եմ ասել, պետք է անպայման ֆոնայինք, եթե դուք կողմնորոշվելու խնդիր ունեք, միակ լուծումը ֆոնային գիտելիքներ ունենալն է, այսինքն դուք պետք է հետաքրքրվեք գրականությամբ, իրականում դա մի պրոցես է, որը իրար հետ կապված են այդ երկու բանը, անհնար է գրականությամբ չհետաքրքրվել, բայց գեղարվեստական գրականություն կարդալ, այդ տիպի մարդիկ էլ կան, անգամ ազգականներ ունեմ ես այդ տեսակ, բայց ուղղակի կարդալու համար, հետո իրանց հետ շփվում ես, դուք չես զգում, որ այդ մարդը այդքան գիրք է կարդաց, որտեղ կարդացած չկարդացած, իրան պետք է ասենք այդ գիշեր այդ մի գիրքը կարդա, էլի մի բանով զբաղվի, ասենք դա սպառողական վերաբերմունքից արահեվ աստիճան է, դուք սպառող մի եղեք, որովհետև սպառողական վերաբերմունքը աստիճանաբար բերում հանգեցնում է մի ճանապարհի, երբ որ ոչինչ այլևս ձեզ չի բավարարում, որտեղ ամեն սպառվել է, վերջացել է, դուք էլ դրա հետ մեկտեղ, եթե ձեր վերաբերմունքը սպառողական է, նույնն էլ այդ գրականության է վերաբերում, որտեղ պետք է կարդալ լավ գրականություն, որը տալիս է ինչ-որ հույզեր, բան հիմիկվա գրականությունը ասենք մի քիչ տեսակ չի, օրինակ ասենք մենք ահագին ժամանակա պոստմոդեռնիզմի ժամանակներում ենք ապրում, իսկ պոստմոդեռնիզմին անհարիր է ասենք հուզականությունը, զգացմունքայնությունը, բան շատ քիչ գրողների, որոնք ասենք, օրինակ ասենք Պավիչի դեպքում տենց չի, բայց օրինակ ամերիկացի պոստմոդեռնիստների 99%-ը շատ հետաքրքիր գրքեր է գրում, բայց դրանք մենակ մտքին են ինչ-որ բան տալիս, հոգուն բան չեն տալիս, պոստմոդեռնիզմի մեջ մի տեսակ այդ թելը կա, այդ ուղղությունը կա, բայց կան նաև գրողներ, որոնք տենց չեն, իսկ գրականությունը և ընդհանրապես ասենք թատրոն է գնում, ֆիլմ եք նայում, բան ինքը պետք է հոգուն էլ անպայման ինչ-որ բան տա, էլի մենակ եթե դա ձեր միտքն է սնուցում, բնականաբար դա շատ կարևոր հանգամանք է, բայց պիտի հոգին էլ սնուցվի, որտեղ ոչ կարելի է միայն հոգին սնուցել, ոչ կարելի է միայն միտքը սնուցել, դա ինչ-որ մի քիչ ավելի փոխադարձ սկզբունքով պետք է կատարվի։ Հիմա դարձյալ ներեցեք, վերադառնալով իմ ծեցված հարցերին, ժամանակակից գրականությունից ցանկ, որը խորհուրդ կտայք դուք ընթերցողներին։ Երեք գիրք ես անգամ քանակը կրճատում։ Ժամանակակից, ինչքան ժամանակակից։ Որքան ուզում եք։ Բայց երեք պետք է այնպես գրքեր լինեն, որ հայերեն կան։ Միանշանակ։ Չէ, պարտադիր չի։ Լավ, շատ է, քանի որ… Համաձայն, պարտադիր չի։ Քանի որ շատ ժամանակակցի մասին խոսելը մեր պայմաններում աբսուրդ է, որտե մենք դեռ դրան չենք ասել, դրա համար երևի անհեթեթ է ինչ-որ մի քանի գլուխ առաջ ընկնել այն վիճակից, որի մեջ մենք կանք, դրա համար երևի պետք է ավելի շատ կողմնորոշվել, այսօրվա շուկայում ասենք ինչ հետաքրքիր բան կա, որ կարելի է կարդալ։ Մի երկու տարի, թե երեք տարի առաջ մի հատ գիրք հետենց արեցինք, յոթը թարգմանիչ թուրքերենից թարգմանեց մի գիրք, որ կոչում էր հա, ընդամենը, հա, Բիրգյուլ Լահուզի գիրքներ ինքներ ներկա է, Դիլիջանում հավաքվեցին, յոթ թարգմանիչ հավաքեցին, հետո երկու խմբագրով հետ միացրեցին իրար։ Շատ բարդ գիրքը։ Դա Եվրամիության մրցանակ էր ստացել, էր գրական մրցանակ, իր միջայց ես տարի Հայաստանն էր մասնակցում այդ մրցանակին, պոստմոդեռնիստական գիրքեր, բայց շատ հուզական էր գրած և գրել էր իր հորմահից հետո, օրինակ այդ ինձ համար հետաքրքիր գիրք էր, որտեղ ստանդարտից դուրս էր, այդ մարդկանց համար, ովքեր ասենք չեն ուզում այդ ավանդական սյուժեյով, քրեստոմանտական շարադրանքով գրքեր կարդալ, բավականին ծավալով փոքր գիրք է, ծավալով փոքր գիրք է,
Եվ ասենք ժամանակակից գրող է, այդ հեղինակ արևմտա եվրոպական եւ ամերիկյան գրականության մասնագետ է, դասավանդում էր Ստամբուլի համալսարաններից մեկում, շատ լավ տեղյակ էր հատկապես 20-րդ դարի, 21-րդ դարի գրականությանը, եւ այդ հնարքները օգտագործել էր։ Իրականում տենց պոստմոդեռնիստական սկզբունքներով գրված գիրք էր, ինձ համար դա հետաքրքիր էր, բայց ասենք շարքային ընթերցողին երևի թե դա, ոնց որ ասում եք, կարող է շատ բարդ թվա կամ հետաքրքիր չլինի։ Այսօր շատ գրքեր են տպվում և որ գնում է գրախանութ, բազմաթիվ հեղինակներ, գրքեր կան, որոնք նախկինում չկային, նույնիսկ գրքեր, որ նախկինում, ասենք Գաբրիել Գարսիա Մարկեսի գործերը, որ նախկինում ռուսերենից էին, հիմա բնագրից են թարգմանած բան, և դրանց մեջ բավականաչափ գրքեր կան, չնայած խոտան էլ շատ կա, որտեղ մեծ քանակի մեջ խոտանի քանակը միշտ ավելի մեծ է լինում։ Հիմա ես դարձել սիվելում, որ դուք անուններ տաք։ Հա, դե չգիտեմ, անուններ մի տեսակ շատ դժվար է տալ, որովհետև ես այդ աշխարհից եմ նաև ու այդ բոլոր մարդկանց ճանաչում եմ, հիմա ինչ-որ մեկի անունը տալիս եմ, ինչ-որ մեկի… Խնդիր չի, մենք հետո ընդհանուր մեծ ցանկ կհրապարակենք, որ դուք բոլորին կներառեք, բայց հիմա գրականություն, որը ինձ թվում է կօգնի համ մեր օնլայն, համ օֆլայն լսարանին հասկանալու, որ այսօր գնացին տուն, ինչ գիր կարող են վերցնել ու կարդալ։ Բարդ գրքեր, ցանկացած գիր կարող եք ասել։ Օրինակ հիմա դուք տեսել Ժոզե Սարամագուի «Ավետարանը Թիսուսի», որը թարգմանել է Աննա Մարությանը, մեր լավագույն թարգմանիչներից մեկը պորտուգալերենից։ Սա մեկ, անցնում ենք հաջորդ։ Օրինակ թարգմանել է Աննա նաև Ժորժի Ամադուի «Դոնա Ֆլորը և նրա երկու ամուսինները», հիանալի վեպա, բայց ինչքան եղել եմ գրախանութում, համարյա հետաքրքրություն չի առաջացնում։ Ժորժի Ամադու, Դոնա Ֆլորը և նրա երկու ամուսինները։ Հաջորդ գիրքը։ Իսպաներենից թարգմանված Կարաչոբանյանի գրքերը, այդ Մարկեսի գրքերը, շատ բարձր մակարդակի գրքերը, Մարիո Վարգաս Լյոսայի վեպերից երկուսը, որ կան, հիմա հա, և մեկ էլ ես վերջերս տպեց Խուլիա Մորաքույրը և Գրչակը։ Անցնում ենք հաջորդ գրքին։ Կարող ենք անգամ մեր ժամանակակից գրողներից, ում դուք բավական հավանում եք, առանց նեղացնելու մյուսներին… Մեր ժամանակակից գրողները մի քանի անուն են բոլորը հիշատակում, ընդ որում առաջինը որպես կանոն Արամ Թոփչյանի անունն է։ Չէ, դուք տվեք այն գրականությունը, որ դուք կհավանեք, եթե չկան հայերի մեջ, խնդիր չի, կարող ենք հենց հիմա ծնել։ Այդ ժամանակակից հայ գրականության այդ շատ լավ ծանոթ չեմ, խորհուրդ կտամ Հրաչյա Սարիբեկյանի գրքերը, չնայած այդ գրողներին շատ լավ ճանաչում եմ, մեծ մասը իմ ընկերներն են, բայց ժամանակ չունեմ բոլորի գրքերը, այդպես դնեմ կարդամ, դրա համար հայ գրականությունից ավելի դժվարությամբ կարող եմ առաջարկել ինչ-որ բան, թարգմանական գրականությանը ավելի ծանոթ եմ, բայց դա էլ տենց, քանի որ ես էլ է տենց որպես ընթերցող բավականքը մահաճեմ, շատ դժվարանում եմ էլի թվարկել ինչ կարելի է առաջարկել, հետո սենց աբստրակտ բարդ է էլի, ոնց որ մի օվկիանոսից ինչ-որ ինչ-որ բաներ տենց քաշենք, հանենք, դժվար է ասել ինչ, բայց հուսով եմ ինչ-որ բաներ էլի միտքս կգան, կասեմ։ Այո, մենք կարող ենք սպասել։ Իսկ համբավ ժամանակից ոչ ծրեց ցանկ, կամ ինչ-որ մի անգամ ինչ-որ մեկի համար, ինչ-որ սայթի, թե ինչի համար, ես 10 գրքի ցանկ էի կազմել լավագույն, աշխարհի լավագույն գրքերի, դրա մեջ կար Աստվածաշունչը, Սերվանտեսի Դոն Կիխոտը, Շեքսպիրի ողբերգությունները, Ֆեդերիկո Գարսիա Լորկայի բանաստեղծությունները, Թենեսի Ուիլյամսի պիեսները, Ռեյ Բրեդբերի «Խատուտիկի գինին» վեպը,
մի բան է Սարոյանից էի վերցրել, չնայած իմ թարգմանածն է մի քիչ պատշաճ չէր, բայց դա այդ գործը շատ եմ սիրում. Հայրիկ Դուխենթես վիպակը, որ ինձ համար Պարտադիր ընթերցանության գիրք է, էլ ինչ էր, Մարկեսի 100 տարվա մենությունը, եթե երևի լրացավ, հա, մեկ էլ բանը, Սիրանու դ Բերժրակը, եթե ասեցի, թե չասեցի, հա, եթե չասեցի, մեկ էլ դա, հետ տասը, բայց թե ասենք դա մի քանի տարի առաջ էր, հիմա որ ցուցակ կազմում երևի ուրիշ տեսակ, օրինակ ես վերջերս կներեք, որ իմ անձնական կյանքից եմ այդ օրինակը բերում, մի գրողի թարգմանեցի, Օլգա Տոկարչուկ լեհ գրողի, որ մի երկու տարի առաջ Նոբելյան մրցանակ ստացավ, ինձ համար օրինակ հայտնություն էր, այդ կինն էլ իր գրականություն էր, կոչվում է Հնադարը և այլ ժամանակներ այդ վեպը, շատ ունիկալ գործ էր ուղակի և իսկի չեմ հիշում, ոնց թարգմանեցի չգիտեմ, այնքան հաճելի էր այդ գիրքը իրաբովանդակությամբ, որ ասենք այդ թարգմանական այդ ծեղագործ աշխատանքը աչքիս չէր երևում, այսինքն բացի հաճույքից ուրիշ բան չեմ զգացել և կուզեի, որ օրինակ այդ տեսակ ասենք գրքեր կարողանայի հայտնաբերել, բայց դա համշատ ժամանակ է պահանջում, համ էլ պետք է կարդալ այդ բոլոր գրքերը, բայց այդքան ժամանակ չկա էլի կարդալ, համ պետք է հետաքրքրվել ինչ գրողներ կարող է պոտենցիալ այդ տեսակ հետաքրքրություն ներկայացնել, համ էլ պետք է իրանց գործերը կարդալ, բայց դրա համար այդքան ժամանակս չի ներում, դրա համար այդ տեսակ հայտնությունները քիչ են, բայց երբեմն պատահում են, այդպես ժամանակին օրինակ Պավիչի գործերը ես հայտնաբերեցի, որոնք էլի շատ հետաքրքիր էին և ամեն վեպը յուրահատուկ կոնցեպտով կառուցված, ասենք մեկը բարարանի սկզբունքով, մեկը խաչբարի սկզբունքով, մեկը բախտացույցի, մեկը թղթախաղի, ասենք ամեն գործի առումով այդ գրողը նստել մտածել էր, թե ասենք ոչ թե ավանդական վեպ էր շարադրել, այլ փորձել էր իր վեպը վեպի համար որպես մոդել ընտրի ինչ-որ մի բան, որը մինչև այդ ասենք կամ չի եղել, կամ հազվադեպ է եղել, ասենք հարցեր տարբեր։ Բարձ խոսափողը։ Ինձ փոխանցեք, ես կփոխանցեմ։ Քանի որ այսօրվա հանդիպումը կոչվում է ինչ դիտել և ինչ կարդալ, պարոն Ոճոբարյան, խնդրեի նաև անդրադառնայիք ինչ դիտելուն, հիմա հիմնական այդպես դիտելու հնարություններից մեկը այդ Netflix-ն է, նոր ֆիլմերի, YouTube-ում քիչ ազատը կսես, կամ պետք է հակերային ձևով ինչ-որ կերպ քաշել, այս պայմաններում խնդրեի ասեք ինչ արժե դիտել ու նաև ինչ սկզբունքով, եթե օրինակ գուցե էլի այդպես ինչ-որ տարօրինակ սկզբունք ունեք ֆիլմերը դիտելու դրանով կիսվել, ոնց որ գիրքն եք կարդում։ Չէ, ֆիլմերը դիտելու հարցով ավելի այդքան անոմալ սկզբունքներ չունեմ, ավելի պետք է կարծում եմ, ովքեր որ հետաքրքրված են կինոյով, էլի կարծում եմ, որ պետք է անպայման ֆոնային գիտելիքներ ունենալ, ինչ է դա նշանակում, նախ պետք է իրանք պարզեն ինչ տիպի կինո է իրանց հետաքրքրում, որտեղ այսօրվա կինոն շատ տարբերակված է և փաստորեն բուն իմաստով կինոարվեստը, որի վրա ես մեծացել եմ կամ իմ սերնդի մարդիկ բան, այսօր դա դարձել է փառատոնային կինո և կինոթատրոններում բանում հազվադեպ է լինում, հատկապես Հայաստանում, որտեղ հիմնականում մեյնսթրիմի նմուշներ են ավելի շատ, ուրեմն կինոսիրող մարդը ես բոլորին շատ սիրում եմ, ովքեր կինո են սիրում, անկախ թե ինչ տեսակ կինո են սիրում, փոփքորնով զուգակցվող, թե առանց փոփքորնի, ուզում եմ ասել, նախ մարդը պիտի ինքը պարզի իր համար, դա իհարկե գրականությունն էլ է, գրականությանն էլ է վերաբերում, թե ինչ տիպի կինո է ինքը նախընտրում, եթե խոսքը մեյնսթրիմի նմուշների մասին է, դա այս ԱՊՀ տարածքում ապրող երկրներում ապրողների համար շատ հեշտ է հարցելուցվում, որովհետև այդ ֆիլմերը դեռ չհայտնված, անմիջապես հայտնվում են որպես
ինչ են ասում, գինոհենական, թե ինչ տարբերակներ, և շատ արագ կարելի է նաև ծանոթանալ, իմանալ, ինչ որ դրսի աշխարհում շատ ավելի բարդ է և պետք է գնալ կինո։ Իսկ ինչ վերաբերում է արտհաուսային կինոին, դա պետք անպայման կարծում եմ հետևել կինոփառատոներին, հատկապես գլխավոր կինոփառատոներին, դե խոսքը ոչ միայն ասենք Կաննի, Բեռլինի և Վենետիկի մասին է, այլև ասենք այն փառատոներին, որոնք բավականաչափ անդրադառնում են հեղինակային կինոյի, ասենք Ռոտերդամի փառատոնը, չգիտեմ ինչ կա աշխարհում հիմա լիքը բաներ կան և ավերագրական կինոյի և խաղարկային կինոյի, որտեղ Սանդանսի փառատոնը, ասենք Ռոբերտ Ռեդֆորդի, պիտի հետևել անպայման այդ փառատոներում ինչ են ցուցադրվում, որոշ չափով նաև այդ աշխարհում հայտնի կինոմրցանակաբաշխություններին, ավելի քիչ Օսկարին, ավելի շատ եվրոպական կինոմրցանակաբաշխություններին, նկատի ունեմ Եվրոպական կինոակադեմիայի մրցանակաբաշխությունը, որ միշտ ստվերի տակ է մնում, Սեզարը նաև, բայց այս տարի ես հապշեցի, որ լավագույն օտարալեզու ֆիլմ անվանակարգում 5 արևելաեվրոպական ֆիլմ ներկայացված էր Օսկարի շորտլիստի մեջ, 5 արևելաեվրոպական ֆիլմ կար, և տրեյլերներին, որ ծանոթանում ես, բոլորը շատ լուրջ քաղաքական, սոցիալական խնդիրներ էին արձարծում, և այդ բոլորը, որ միանգամից հայտնվել, դա ինչ որ բում էր, բոլորը միանգամից հայտնվել էին Օսկարի հավակնորդների ցանկում, դա մեծ առաջընթաց էր, բայց իրականում դա վկայում է, որ այսօր արևելաեվրոպական կինոն դարձել է արտհաուսային կինոյի լուրջ կինեմատոգրաֆի կարևոր օջախներից մեկը, և կարողանում է այդպիսի անակնկալներ մատուցի, որտեղ դա շատ մեծ որակական թռիչք է, և եթե այդպես շարունակվի, դա շատ հեռանկարային է։ Մի խոսքով, ես այդպես եմ հետևում եմ, ասենք, այդ փառատոներին, հետո այն ֆիլմերին, որոնց մասին իհարկե շատ է խոսվում, բայց խոսքը, ասենք, Տարանտինոյի, ասենք, նոր ֆիլմի մասին չի, էլի, որը արդեն ամեն ինչ ցուցադրել է և բավականաչափ սպառված է իմ կարծիքով, կամ խոսքը Ալմոդովարի մասին չի, ասենք, ես դե թող, չգիտեմ, Ալմոդովարի կամ երկրպագուները ներող լինեն, բայց ասենք ավելի երիտասարդ կամ ավելի քիչ հայտնի ռեժիսորներից ավելի շատ սպասումներ ունեմ, քան թե այն մարդկանցից, որոնք այս պահն էլ կա, որ կուզենայի շեշտել, բոլոր կարևոր փառատոները միշտ ունենում են նոմենկլատուրային կինեմատոգրաֆիստների շարաններ, որոնք ամեն տարի հայտնվում են այդ փառատոների մրցութային ծրագրերում, ընդ որում օրինակ Կաննում, ասենք, ենթադրենք Սավիե Դոլանը, չէ, երիտասարդ, շատ երիտասարդ ռեժիսոր է, նոր սերնդի, ինչ անի, անպայման Կաննում պետք է ցուցադրվի, անկախ այդ ֆիլմը ինչ արժեք ունի, դե չեմ խոսում, ասենք, Մայքլի կամ Ալմոդովարի նման վարպետների մասին, որոնք եթե նույնիսկ աղբ են նկարել, ենթադրենք, դա անպայման Կաննի փառատոնի որևէ ծրագրում պիտի անպայման տեղ գտնի։ Ուզում եմ ասել, այդ փառատոների ծրագրերին հետևելն էլ պիտի ինչ-որ տարբերակված սկզբունքով էլի արվի։ Ես ինքս հիմա այդքան շատ ֆիլմեր չեմ կարողանում նայեմ, որտեվ ժամանակս չի երիկում, հետո ես քանի տարիքի հետ գնալով ավելի ռետրոգրադ եմ դառնում, և իմ հայացքը ավելի շատ ուղղվում է դեպի դասական կինոն, կոնկրետ հիմա ես ավելի շատ հին իտալական ֆիլմեր եմ նայում, քան ժամանակ, ասենք, հա, եթե իմանամ Պավել Պավլիկովսկին նոր ֆիլմ անկարե, կամ Լանտիմոսը, կամ չգիտեմ ինչ-որ մեկը, անպայման կնայեմ, բայց եթե տեսակ ինձ գայթակղիչ անուն չկա, ես նայում եմ հին իտալական ֆիլմեր, ասենք մի 100-երորդ անգամ կարող եմ Ձուրլինի Ընտանեկան քրոնիկոն ֆիլմը նայել, բայց մի ափսոսում եմ ժամանակս վատնեմ մի ինչ-որ այլ բանի վրա, որը հայտնի չի ինչ այլի,
Մի խոսքով ես երևի լավագույն տեխնացում չեմ, որ խորհուրդ տամ, թե ինչ պետք է նայել, որովհետև նախ խորհրդատուի դերը իմ ամպլուան չի ընդհանրապես, և ես կարծում եմ, որ ամեն մարդ ինչ ուզում է, այդ էլ պիտի նայի կարդա, ինչ որ իրան հետաքրքրումը, ճիշտ է, կարելի է խորհուրդ տալ, բայց ասենք տենց գուրուի բարձունքներից ինչ որ ասել, այսա լավ, ասա նայեք, սա վատ, ասա մի նայեք, բան, այդ իմ դերը չի, և ես այդ դերի մեջ ինձ այդքան էլ լավ չեմ զգում, երևի դա զգացվեցել, խոսքով Չէ, հարցը չեմ տալիս, ուրիշ հարց եմ մտածել, որ մի քիչ շրջանցում են։ Հարցը գահերի խաղը դիտել են, թե ոչ։ Չէ, ես դա չեմ նայել և երբեք չեմ էլ նայում։ Շատ լավ, հիմա գալով իմ հարցին, որ մտածել եմ ինչ-որ ձև շրջանցելու համար ավանդական դարձած հարցը, որոնք են ձեր սիրելի ռեժիսորները և ինչի համար։ Փորձում ենք այդ տարբերակով հասկանալ ձեր կողմից ենթադրվելիք խորհրդվող ֆիլմերը։ Ես եթե սկսեմ թվարկել, որոնք են իմ սիրելի ռեժիսորները, մենք այսօր կմնանք այստեղ, չեն գնահատում։ Մենք սկսենք առաջին նամաններից։ Կինոգետին այդ տեսակ հարց պետք չի տալ։ Հարյուրավոր ռեժիսորներ ու ֆիլմեր կան, որոնք ես սիրում եմ, կարող եմ ուղղակի որոշ ֆիլմեր թվարկել, որոնք շատ սիրում եմ, օրինակ, Վոն Կարվայի «Սիրո տրամադրություն» ֆիլմը, որ ովքեր չեն տեսել, ինձ թվում է հազիվ, թե որևէ մեկին դա դուրս չգա, և այն ֆիլմերից է, որ կարող է դուր գա և շատ փորձառու կինոսիրողի և սկսնակ մարդու, շատ սիրում եմ իմ կյանքի երբևէ տեսած լավագույն ֆիլմերից է Անտոնիոնի «Զաբրիսկի Փոինթ» ֆիլմը, որ Զաբրիսկի Փոինթ, վայրի անունը, որտեղ գործողությունները կատարվում են, որ հին ֆիլմ է իրականում, այդ թվածս նոր մի քիչ առած նշեցի, Վալերիո Ձուրլինի ցանկացած ֆիլմ, իտալացի ռեժիսոր, շատ լավ ֆիլմեր ունի, մեկը նշեցի արդեն Ընտանեկան Քրոնիկոնը, Թաթարական Անապատը վերջի ֆիլմը, եթե Վիկիպեդիայում նայեք, այդքան շատ ֆիլմեր չունի, մի հատ ֆիլմ ուներ սովետական տարիներին էլ այստեղ ցուցադրվեց, կոչվում էր, ռուսները փոխել էին անունը, հայերեն չգիտեմ դա ոնց կլինի, որտև եթե բառացի թարգմանեմ, ստացվում է «Զինվորուհիները», բայց կանայք են, որոնք հասարակած կանայք են, որոնք զինվորների հետ այդպես պատերազմի ժամանակ անընդհատ մեքենայով ուղեկցում են իրանց, շատ լավ ֆիլմ էր «Սև Սպիտակ», բայց նկատի ունեցեք, որ այդ նշած ֆիլմերից մի մասը «Սև Սպիտակ» են նաև, այսօր շատ մարդիկ համարում են, որ դա մեծ թերություն է, էլի։ Լանթիմոսի ֆիլմերից։ Դենց Լանթիմոսի շատ մեծ երկրպագություն, բայց հա, կարելի է նայել, ամեն դեպքում Ամերիկայում նկարած այդ ֆավորիտուհի բան, այդ բաները չի, ավելի վաղ շրջանի, քանի որ Ալմոդովարի մասին խոսք եղավ, Ալմոդովարի նաև վաղ շրջանի բաները, ֆիլմերը, որովհետև նա հետո շատ փոխվեց և լրիվ ուրիշ լարերի վրա ընկավ, հետո տենց որ թվարկեմ, լիքը բաներ կթվարկեմ, Ֆելինիի ֆիլմերն եմ շատ սիրում, որ մանկությունից ինձ ուղեկցել են, իտալական շատ տաղանդավոր ռեժիսորներ կան, Բրեսոն եմ սիրում, Ռոբեր Բրեսոն, ֆրանսիացի ռեժիսոր, բայց այսօր շատ դժվար նայվող հեղինակա և չգիտեմ ձեզ ինչքանով կհետաքրքրի, ամենասիրածս ռեժիսորների թվին կարող եմ դասել Ակիրա Կուրոսավային և Լուիս Բյունուելին, որոնց ցանկացած ֆիլմ, վատ ֆիլմ չունեն, ուղղակի նույնիսկ եթե նկարել են փողի համար, էլի ինչ-որ մի աներևակայելի բանը, ինչ-որ բաներ Բերտոլուչից, Անտոնիոնի անունը տվեցի, Գոդարի հին գործերից երևի, բայց այս ու շրջանի գործերը չէ ասի, որ պետենցիալ զմուկ են պատճառում, Արֆոն սիրում եք, թե
Ում Լարֆոնս։ Հա, ում նայած, նայած որոշ բաներ, հա, օրինակ ճղկելով ալիքները, շատ գլուխգործոց ճղկելով ալիքները եւ բյուրքը որ կարող է խավարում բարողը, դրանք շատ հետաքրքիր գործեր էին, բայց դե հիմա արդեն դժվարությամբ եմ էլ իրանել նայում։ Իսկ բաղուսը։ Հա, նրան էլ կսես դե այդ երկու ֆիլմը, հատկապես երիտասարդությունը, մեկ էլ մեծ գեղեցկությունը, բայց նա մի տեսակ ինչ որ հայերեն չգիտեմ ոնց ասեմ, մակաբույծ ռեժիսոր է, եթե օրինակ կինոյի պատմության մեջ վելին ինչ չլիներ, ինքը չգիտեմ կլիներ թե չէ։ Ոչ թե կրկնօրինակումը, այլ ասենք օգտագործումը շատ ինտենսիվորեն են, ինչ որ Իրանից առաջ արդեն եղել է, իհարկե դա կարողանում է մատուցելու ինչ որ ձևեր գտնել, բայց ամեն դեպքում իր ներկայությունը ավելի քիչ է, քան իր ստացած ժառանգությունը։ Այդ խնդիրը կա։ Ներեցեք։ Իսկ հայկական ֆիլմերից։ Հա, լավ հարց տվեցիք։ Հայկական ֆիլմերից իմ ամենասիրած ֆիլմերը երևի շատ քիչ են, իհարկե առաջինը Նրանգույնը, շատ սիրում եմ Երևանյան օրերի Խրոնիկան, Ֆրունզե Դովլաթյանի, որը չնայած շատ կտրտել են բան, բայց էլի հայկական ֆիլմը, ինչ կարող եմ ասել, էլ չեմ էլ կարող ինչ-որ բան հետո… Փեսացում կրկեսից… Հիրականում ձեզ բան երևի կեսայանցի ֆիլմերից ինչ-որ բան, իրականում հայկական կինոյի խնդիրը կուզեի սրա մասին ասել, որովհետև ինչ-որ բաների մասին խոսեցինք, բայց մի տեսակ հայկական կինոն աղքատ ազգականին մնացածքում, կուզեի ասել, որ փաստորեն Հայաստանը դարձավ անկախ երկիր, անկախացավ, ճշտակինոն փլուզվեց, այսինքն այդ սովետական համակարգը փլուզվեց և այսօր բազմաթիվ ֆինանսական, գաղափարական և այլ խնդիրներ կան, եթե չասեմ ճգնաժամային վիճակ է, բայց մի կարևոր բան տեղի չունեցավ, այսինքն այդքան տասնամյակների ընթացքում, որ մենք դարձանք անկախ պետություն, մենք մեր կինոժառանգությունը չարժևորեցինք, չվերաիմաստավորեցինք, որովհետև հայկական կինոն, քանի որ սովետական երևույթ էր և ստեղծվել էր, ասենք, այդ տասնամյակներում, երբ որ մենք սովետական երկիր էինք, ինքը ինչ-որ գաղափարախոսական կաշկանդումների, կլիշեների մեջ էր, և երբ որ մենք այդ սովետական կլիշեներից ազատվեցինք, առաջին խնդիրը դա գրականությանն էլ վերաբերում իհարկե, այն էր, որ մենք պիտի կարողանայինք, ասենք, վերաժեքավորել, ինչ ժառանգություն ենք մենք ստացել, որտեղ բազմաթիվ ֆիլմեր կային, որոնք փարաբանվել էին, ինչ-դեռ մինչդեռ այդպիսի արժեք չունեին, և բազմաթիվ ֆիլմեր կային, որոնք այն ժամանակ այդ սովետական ստանդարտներից դուրս էին և համարվում էին, որ այլախոհական են ինչ-որ չափով, այդպես էլ ասենք համարյա չցուցադրվեցին։ Այդ ֆիլմերը մինչև օրս մնացին դարակներում քնած, այսինքն մենք իրականում հայկական բուն հայկական կինոյի մասին ճիշտ պատկերացում չունենք։ Մենք չգիտենք, որն է մեր կինոյի պատմությունը, որովհետև մենք ունենք մի 30 երևի կամ 40 ասեմ լավ ֆիլմ, որ համարում ենք, որ դրանք հայկական ֆիլմեր են և դրանք շատ մեր ժողովրդականություն վայելող ֆիլմեր են, ասենք Եռանկյունը, Իմենք ենք մեր սարերը, Նահապետ, չգիտեմ, տենց հանրահայտ անուններ, ու հայկական կինոյի մասին մեր պատկերացումները կառուցված են դրանց վրա, բայց հայկական կինոն հարյուրավոր այլ ֆիլմեր են, որոնց մասին մենք գաղափար չունենք։ Ուզում եմ ասել, այն հայկական կինոն, որը սովետական տարիներին չի արժևորվել, մնացել է լուսանցքում, մինչև այսօր մնացել է լուսանցքում, և դա մեր առաջնահերթ խնդիրներից մեկն է, որ մենք կարողանանք վերանայել այդ հայկական կինոյի պատմությունը, և հավատացեք, այդտեղ կգտնվեն ֆիլմեր, որոնք եթե ոչ
մեծ գեղարվեստական, ապա գոնե ճանաչողական արժեք ունեն, որտեղ ասենք կան շատ հայտնի դերասաններ, որտեղ կան հետաքրքիր մոտեցումներ, որտեղ ասենք ամեն ինչ մատուցված չի ոնց որ ստանդարտ, սովետական ստանդարտն է ենթադրել. Ենթադրենք օրինակ Կարեն Գևորքյանի «Խաչմերուկ» ֆիլմը, օրինակ այն տարիների համար ոնց որ նեոռեալիստական գործ լիներ, եթե մենք հետեսակ մի անտիտալական ֆիլմ ենք տեսնում, հիանում ենք, բայց եթե դա հայկական ֆիլմ է, մենք դրա մասին իսկի գաղափարեր չունենք, այդ անխիթար վիճակ է մի խոսքով, և ես կարծում եմ, որ դա շատ առաջնահերթ հարց է, և այն մարդիկ, ովքեր Հայաստանում զբաղվում են կինոյով, առաջնահերթ պիտի դրա մասին մտածեն։ Շատ լավ, շնորհակալություն, կան այլ հարցեր, եթե չկան, շնորհակալություն ձեզ շատ։ Խնդրեմ, եթե ինձ արդարացրի։ Ինչ? Ասում եմ, եթե ինձ արդարացրի։ Մի բան է լավել, մի քանի բաներ է լավել, մենք վեց սիրով սպասել ենք ձեր ցանկին, որ հետագայում բոլորիդ էլեկտրոնային հասցեները ունենք, կարող ենք ուղարկել խորհրդների տեսքով, մի փոքր տարբերակով։ Կինոյի ցանկ, թե գրական։ Եվ կինոյի և գրականության ցանկ։ Ինչ հարց ունես, այերկե։ Եթե կարելի է, երաժշտության, երաժշտությունը, որը որ դուք նախընտրում եք։ Ես հիմնական կլասիկ երաժշտություն եմ լսում, ամենից հաճախ Բախ կամ Մոցարտ։ Այս հարցին սահմանափակեցինք, բայց մենք ունենք երկու հիմնական հարց, ինչ նայել և ինչ կարդալ, որի ցուցակները սպասում ենք սիրով ձեզանից։ Ենք կարողանում այդ ցուցակները կազմել, մեկ էլ ասենք դեր ժամանակակից երաժշտություն էլ ասենք, Sting բաներ, կարգի բաներ, որոնք ասենք պոպսաչ են էլի։ Շնորհակալություն բոլորին, մեզ offline ու online միացած մարդկանց, շուտով հետևեք մեր Facebook-յան էջին կամ Instagram-յան էջին, այլ թեմաների շրջանակներում կհանդիպենք, այսքանը վերջ այսօրվա համար։ Ձեզ հարցերը։